Ընկերներ, ձեզ հետ կրկին ես եմ Մանգոն, իսկ սա Հայտոկի երկրորդ ու էլ ավելի հետաքրքիր եթերաշրջանն է։ Կարող եք դիտել ամեն շաբաթ 21:00-ին։ Այսօր իմ հյուրն է Պարիստ, ազդող Պարիստ Անի Արզումանյանը։ Ողջույն, ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ քեզ այստեղ տեսնել։ Անի ջան, բան ջան, անջան, բան ջան, այո։ Պարիստ, Ֆիլիպինս 4-4-10-ը։ Մի հատ խնդրում եմ, էլի բացատրի, ինչա գրված քո բիոյում։ Դա Աստվածաշնչից համար է։ Ահա։ Ֆիլիպինների 4:13 նշանակում է ամեն բան կարողը ինձ զորացնող Քրիստոսով։ Ոչ, չի խորացել, ես ասում եմ քո ֆոնի մեջ կատակես ինչ որ գրել։ Ժամ եմ գրել։ Էջը բացվել է 4:13 Ֆիլիպիններում։ Ֆիլիպիններում էջը բացվել է 4:13։ Շատ լավ։ Իսկ ինչ է նշանակում Պարիստը։ Մեր ադմինիստրատիվ թիմը ասած ֆիքսել է, որ դու այն ժամանակ գրել ես, իսկ հիմա հեռացրել ես դա կոպիոից։ Ինչու՞։ Չգիտեմ, ինչի՞ս թված մի տեսակ ավելորդ է, որ շատ է գրվածքները, ես չեմ սիրում էլի, որ բիոյում շատ է գրվածքն ու իմոտ որ շարադրությունն էլի գրած ինձ դես բիոյում։ Պարիստը դա նույն պարողն է, ուղղակի արտիստի Պարիստի տենց խառնուրդ բառը է ստեղծել, դու ես ստեղծել։ Այո։ Տենց, բայց հետո հասկացա, որ մի փոքր երկար է բիոյի համար, ասեցի լավ, հեռացրեմ։ Ասացի այդ բաբշե չի խոսում։ Ահա։ Անջան, այս հարցը ես հիմնականում մեր բոլոր հյուրերին տալիս եմ։ Ինչու որոշեցիր գրանցվել TikTok-ում։ Իրականում COVID-ի ժամանակ եմ գրանցվել, երբ որ բան չկար անելու ու TikTok-ը սկսել է շատ տարածվել ու պարային վիդեոներ էին այն ժամանակ շատ, ես էլ դե պարի հետ կապ ունեմ, ասացի գրանցվեմ, նայեմ, հետո զգացի, որ ինչու՞ չէ, կարելի է նաև նկարել, բայց ինչ-որ հստակ կոնտենտ չի անում, անում էի շատ անվորակ վատ կոնտենտ, ուղղակի ինչ-որ TikTok-ի սաունդների տակ անհետաքրքիր վիդեոներ էի անում, հետո ինչ-որ մի օր աշխատանքի վայրում տենց նստած էի, զգացի, որ մի աղջիկ տենց շատ փոքր-փոքր է ուտում այդ բոլորիս նյարդերի վրա ազդում, ասացի լավ, վիդեո նկարեմ, ուղղակի արդեն նենց չի ինչ-որ մտածել է, հա, հստակ արժի կոնտենտ անել, չէ, ուղղակի ասացի դե լավ նկարեմ ու շատ լավ աշխատեց այդ վիդեոն, ասացի հələ լավ երկրորդն է նկարեմ, տեսնեմ իրոք ստացվում է թե չէ, արեցի նույն ազդող աղջիկը թեյ խմելուց, էլ ավելի լավ աշխատեց ու հասկացա, որ արժի էս գիծը շարունակել։ Օրինակ, sense մի հարց տամ։ Չկա քո շրջապատում մի տղա, որ ազդում է քո վրա, ու ինչու՞ չես անում ազդող տղաներ վիդեոների շարան։ Իրականում մտածում եմ սկսել ազդող տղաների, որովհետև իրանք ոչ բական շատ են, ու շատ դեպքում այդ ազդող աղջիկը հենց ես եմ, նախապես ասեմ, էլի հանգիստ եղեք, որտեվ հաստատ գրելու էին տակը, դու էլ ես մի տենց ազդող հայրը քեզ էլ, ես էլ իմ ասեմ այդ վիդեոները։ Ան, իսկ այս կարճ ժամանակում ինչը ազդեց քո վրա։ Այստեղից, այս տաղավարից, իմ արտակնից, իմ ուշանալն է ազդել, որի վրա որտեվ ասեմ, որ ուշացել եմ, բայց չէ, դեռ որ ամեն ինչ շատ լավ է, լավը լավ մարդկանց է։ Ես չեմ ազդում քո վրա։ Չէ։ Չէ, լավ է։ Այս հաղորդումից հետո գիտեմ, բան, ազդող հաղորդավարուհին վիդեո գալու։ Ուզում էի անել։ Չկապես քո հետ եթե։ Չէ, արդեն հասկացանք, ասի էլի հետևորդներ, Անի ջան։ Դե ոչինչ։ Դեմա, կյանքա պատամ։ Անի ջան, այս վերջում շատ էին խոսակցությունները, որ դու եւ Ռաֆան Հայդալեկը միասին եք։ Խնդրում եմ, մեկնաբանիր այս խոսքերը։ Անձնականից չեմ ուզում, չհավի ինտրիգա։ Չէ, մենք քուրի կապերիկ ենք։ Բայց ինչու ես նշանդ հետ տվել, Անի ջան։ Դե որտեվ հասկացա, որ մենք քուրի կապերիկ ենք։ Չէ, իրականում այդ առաջարկությունը AirPods-ով էր։ Իրականում եթե մի քիչ ուշադիր ունեք, կհասկանաք, որ սա ամեն ինչը լրիվ հումորային է, ու մենք շատ-շատ լավ ընկերներ ենք, ու երբեք ոչ մի բան չի եղել ու չի լինի։ Չէ, կյանքս։ Դու տենց ես մտածել, որ այսօր տենց ես ներկայացնելու։ Իսկ վաղը կարող է վիդեո տեսնենք քո էջում, երբ որ նշանդ կրկին հետ ես վերցրել։ Չէ, չէ, իրականում մենք ուղղակի հասկացանք, որ ազդող աղջիկը որ սկսեց անել, հասկացանք, որ ազդող զույգերն են շատ-շատ, արժի որ այդպիսի կոնտենտ մտցնենք ու մարդիկ դե բնականաբար կերպարները ասոցացնում են իրականության հետ, բայց իրականության դա չի համապատասխանում։ Շատ լավ, Անի ջան։ Հիմա մենք ունենք ռեպորտաժ, վիդեո ռեպորտաժ, խնդրում եմ ուշադրությունը դեպի էկրան, հետո շարունակենք մեր զրույցը։
Ճանաչում եք? Ոչ։ Իսկ մի քիչ նայեք տեսեք ինչ բարձին դուք եք մասին։ Կարծեք, որ շատ ընդ հավաքում են մազերը, որ ուղղակի ջուր խմեն։ Նորմալ չէ կամ խմեն, ինչ ասում չգիտեմ։ Օրինակ այս վիդեոյից հետո այս մարդկանց ինչ կարծիք կգազմեք։ Ինչ ասում։ Օրինակ ինչ կարծիք կգազմեք այս վիդեոյն նայելուց հետո։ Երևի հիվանդ է, էլի։ Նովելի պոպ։ Չէ, վախենալի է, քուրիկ չեն ավելապա բանար, անջատի։ Քիչմը մանկամիտա։ Հա, նորմալ է TikTok-ի համար։ Հա, TikTok-ի համար նորմալ է։ Ոնց հասկացա, ոչ հաճելի հաներ ակցում, հա, կարելի է տենց ասել։ Չեմ հասկանում ինչի մասին է։ Դրական։ Դրական TikTok-երը։ Ուն կարճկով է։ Չեմ ճանաչում, չեմ ճանաչում։ Անի, հա։ Ինչ կարծիքն եք իմ մասին։ Տենց ակտիվ չեմ հետևում, բայց նորմալ, նորմալ տարտիկ է։ Սովորական։ Կարծեմ հետո դերասան կդառնա։ Առաջ անգամ եմ տենում։ Շատ եմ TikTok նայել, բայց առաջ անգամ եմ տենում։ Ես եմ մտած, չգիտեմ, մտած չեմ հետևել։ Դա հիմա նայեք, տեսեք, ասենք ինչ ա մեզ աղջիկը նախանե է սիրարածը։ Չէ։ Նորմալ չի։ Հա, նորմալ չէ, էլի ես եմ։ Կապիկություն անում է։ Տաղանդավոր աղջիկը Երևան։ Ոչինչ չեմ կարող ասել աղջիկս, գաղափար չունեմ այս TikTok-ներից։ Ծանոթ է, քուրիկ ջան, բայց ուշադրություն այդքան էլ չեմ դարձրել, ի ճիշտ ասած։ Հասկացի չեք կարած կարծես ասում եմ, որ աղջիկի մարդը։ Դե առաջի հայացքից պետք չի ինչ որ կարծիք կազմել։ Կարող է շատ լավ մարդ է, ի՞նչ ա եղել։ Գեղեցիկ աղջիկ է ամեն դեպքում, էլի։ She's very beautiful. She's Armenian? Yes. Very beautiful girl, Armenian girl. Դու ինչ իմանամ այ բալամի։ Չէ։ Չեմ կարա ասեմ։ Չեմ կարա։ Չենք նայ։ Դե կարող է ինքը սովորական է, ուղղակի ինքը ուրախ աղջիկ է։ Ուզում եմ միշտ իրանը ցուցադրի։ Անջան մեկնաբանի։ Դե իրականում մեծ մասամբ միջինից բարձր տարիքի մարդիկ էին վիդեոյում, իսկ իմ աուդիտորան 18-ից 24 տարեկան են, բայց դե նորմալ է, ինչ կամ մարդ TikTok-ի համար, ինչպես մեր անցորդը նշեց, դա նորմալ է։ TikTok-ի համար նորմալ է, էլի աղջիկ։ Չէ, դե իրականում սպասելիա, որ համ լավ կարծիքներ կլինեն, համ վատ։ Ես վատ կարծիքներից, որ ասեմ, դա շատ եմ նեղում, չէ։ Ես կարծում եմ, կապիկություն է, դեբիլություն է քո արածը, թե։ Չէ, իրականում իմ կարծիքով իմ կոնտենտը շատ նորմալ, որակյալ կոնտենտ է, էլի, այսինքն ինչ կասես մեր անցորդներին, մեր հայությանը, խնդրում եմ, նայիր քո կամերաներին եւ ասա քո սրտի խոսքը։ Կներեք։ Չէ, իրականում հուսամ իմ կոնտենտը գնալով ավելի լավը կդառնա ու ոչ մի վատ կարծիք ոչ մեկից չեմ լսի։ Բոլորի դուրը կգա իմ կոնտենտը, հուսամ։ Սափարություն։ Անջան, իսկապես մի նեղվիր, որովհետև մեր հասարակությունը դեռ պատրաստ չի, ես քեզ փոփում եմ, որովհետև ես էլ եմ կոդասարանից։ Հետո կլացենք առանցին։ Անջան, մեր առաջին փուլը եզրափակեցինք, անցնում ենք մեր երկրորդ փուլին։ Այս փուլում Անին պետք է բեմադրի տեսարանը իր ձևով։ Ահա։ Հասկանալի է։ Ահա։ Ինչ օրինակ ինչ ես մտածում, ինչ կարող ենք հիմա անել։ Ինչ որ խնդիր ես տալու, ես էլ պետք է այդ խնդիրը բեմադրեմ։ Այո, խնդիր է, որովհետև մենք հիմա կմիացնենք մեր հայկական երգերից։ Ահա։ Դու այդ տեսարանը պետք է բեմադրես։ Քո պատկերացմամբ քանի հոգի կմասնակցեր այդ տեսարանին, ով ինչ կաներ։ Ահա։ Լսենք առաջին երգը։ Լսենք, լսեցիք։ Ինձ համար դա քիչ է, քիչ է։ Ես ուզում եմ դուր էլ դուր էլ։ Ինձ կտո պավորիչա։ Ինձ ավելի մոտ տարի։ Ինձ սեփական սերիալը։ Ես նայում եմ ամեն օր։ Ես ոտում եմ որ գնում ես։ Դե միանշանակ երգը պարային է։ Իսկ ով է երգում։ Չգիտեմ ճիշտ ասած։ Մոտավորապես անուն ասա։ Ով կերգի։ Դիանա։ Դիանան։ Դիանան։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Երկի անունը։
Չգիտեմ, մոտավորապես։ Անունն էլ մոտավորապես ասացիր, մոտավորապես ճիշտ ես։ Սիրո հրդե։ Այո։ Մի անգամից։ Ան, ես հիմա կարդամ քո համար բառերը, որպեսզի դու ֆիքս ես։ Ահա։ Ու հետո լսենք քո տարբերակը։ Չէ, ես ռեժիսորական աչքով փորձեմ ինչ-որ մի բան բերել։ Ուշադրություն։ Ինձ համար այդ քիչա քիչա։ Ես ուզում եմ տուրելի ձայնը քո տպավորիչը ինձ ավելի մոտարի։ Դու իմ սեփական սերիալը քեզ նայում եմ ամեն օր, ես ատում եմ, որ գնում ես։ Ու շարունակություն այլ չեմ ասում։ Օրինակ հենց մեկ այդ սերիալի հատվածը կարա ինքը ուղակի սկզբից արի, հա, թեմադրենք։ Կարելի է այդ քիչա քիչա, ես ուզում եմ տուրելի։ Կարա այդ հատվածը լինի պարային։ Այո։ Խմբի անունը չեմ նշում, պարզավոր խմբն է բառում։ Չէ։ Պարային է հատվածը, սկզբում, այսինքն մոտավորապես կարծում եմ 5 աղջիկ, չէ, 4 պարուհիներ կանգնած լինեն, ինքը մեջտեղում, սենց բուրգա նման, տենց լինի խարեոգրաֆիան, այսինքն տենց սկզում 5 հոգով պարում են։ Պարը հետո կբեմադրեմ երեխեքին։ Հետո գալի շարժումներ անես։ Մոտավորապես։ Միկրոֆոնըս բանը, այն պրոստո շորին կպնումա տենց։ Լավ, լավ։ Հետո արդեն, երբ որ սերիալի հատվածն է գալիս, կարա ինքը բազմոցին նստած լինի, դե ինքը նյարդայնանում է, չէ՞, ոնց ոնց որ չափով է տղայի։ Քո ձայնը տպավորիչը ինձ ավելի մոտարի։ Դու իմ սեփական սերիալը քեզ նայում եմ ամեն օր, ես ատում եմ, որ գնում ես։ Ահա, կարա այդ սերիալի հատվածը ինքը որ սերիալն է նայում, ան ամեն տարի գարնանա։ Չգիտեմ, այդ սերիալը եկավ առաջինը մտքիս։ Ինչ էմոցիաներով է նայում։ Հիացած, հիացած։ Հիացած, որտեվ ինքը այդ կինոյում գլխավոր կերպարն է, սերիալում գլխավոր կերպարն է խաղում։ Ահա։ Ինքը նստած բազմոցին նայում է, մտածում է։ Նստած բազմոցին նայում այդ սերիալը, որտեղ ինքը գլխավոր կերպարն է խաղում, այսինքն այստեղ համ իրականություն է այդ ամեն ինչը, համ այդքան էլ, չէ՞։ Այդպես նստած նայում հիանում է, եւ հաջորդ կադրում արդեն իրենք փողոցում են պատաբար միմյանց հանդիպում եւ սերիալը իրականություն է դառնում։ Օրինակ ես ատում եմ, որ գնում ես, ոնց ներկայացնես։ Հարվածա։ Կարող է ասենց ինքը ուզում է վազի այդ տղայի հետ, այդ տղան շատ մարշուտկան նստում գնում է, ինչ որ այդ համարի 8 է կամ 44 է դա, չէ՞, որ շատ լավ աշխատում, հա։ 44-ը լավ։ 44-ը։ Ահա։ 44-ը նստում գնում է։ Ու վերջինն է, չէր կարա կանգնել էլ այդ աղջկան սպասել, որտեվ էդի վերջի ավտոբուսն էլ չէր հասցնի։ Նստում գնում է, ինքն էլ ատում է էլի այդ պահը։ Ի դեպ քո պատմածը, քո բնութագրածը շատ մոտ է այսօրվա մեր իրականության համապատասխանող տեսակ։ Մեր օրյա իրականություն։ Դու ես բեմադրողը։ Չէ։ Արդեն անիմաստ է թաքցնելը։ Բոլորս էլ հասկանում ենք։ Լսենք հաջորդ երգը։ Լսում ենք։ Ես ուզում եմ անամ դուրից դրակ, դուրից գրակ։ Դուրից դրակ, դուրից գրակ։ Ուզես լիքը տղեկան, շուզուփուս բերամբա։ Գնչուական երգեր, ոնց հասկացա, այո, վնաս, վնաս կամ կար, կամ վնասակար, երկուսով իրար հետ։ Անունը երգի։ Ուզում եմ մահանալ։ Հմ, միանշան է։ Ես ուզում եմ մահանալ, տուրինց ուղղակի ես կարող եմ կարդալ քեզ համար, հրաշալի տողեր են։ Դե ես գիտեմ երգը, շատ եմ լսել։ Երգի խնդրում եմ։ Ես ուզում եմ մահանալ, տուրինց չեմ ասի, հետո չնարանակություն չգիտեմ։ Շատ ուզեր մենակ վերնագիրը կվազաց, ավ վերնագիրը գիտեի։ Դե պարզա շարունակությունը։ Գնչուականը երգը, դե երաժշտությունը պարզավոր գնչուականը, այսինքն կարելի է լինի ինչ-որ սիրո պատմություն, որ ինչ-որ գնչու տղա սիրարում է մի գնչու աղջկա, նա էլ գնում դա ընկերուհիներին է պատմում, այսպես խաղիկներ են տալիս միասին, եւ այդ տղան այնքան է պայքարում աղջկա համար, որ վերջում այդպես գեղեցիկ միասին է լինում, ֆլեշմոբ են անում, արդեն նա իր ընկերների հետ է գալիս, այս աղջիկն էլ իր ընկերուհիների, ու տենց ընկերներն ու ընկերուհիներն էլ են միմյանց հավանում, վերջում տենց ինչ-որ հետաքրքիր։ Իրեւ շատ լավ տեսարան, որովհետեւ այստեղ ինքը ասում է կողս լիքը տղեկան, հեսուս ու փուս բերան փակ։ Հայ, շատ ինք քեֆս բերում են այդ տղերքը, լուրջ եմ ասում։ Ամեն պահին է այդ տղերքի վնասակարի կողքն են միշտ, է շատ լավ ընկերներ են, շատ։ Սիրելի հետևորդներ, ես խնդրում եմ
ժամանակ դրամատրեք, լսեք բարերը. Թո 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 թո, դուր ինձ դրակ, դուր ինձ կրակ. Ես ուզում եմ մահանալ, դուր ինձ դրակ, դուր ինձ կրակ. Կողս լիքը տղեկ կան, սուսուփուս, բերանփակ. Շատ գեղեցիկ տողերա, շատ. Շատ լավ ներկայացրեցիք, կարծում եմ, հա, համապատասխան երգի։ Հա, շատ, ինձ համուրակ դրամատրություն կլինի, պոզիտիվ, որ գունեղ, ինքը գունեղ երգ է, ինքը շատ գունեղ է, էլի։ Այնտեղ ոնց կտա գլիքը, գործիքներ կան, ուկուլելե, այդ ամեն ինչը կա, կարելի է համադրել գեղեցիկ մի կատարում ստանալ։ Հրաշալի պատկերացում ունես։ Ինձ թվում է իրենք կլսեն։ Հա, հուսամ կլսեք, կիրականացնենք։ Այո, լսենք հաջորդ երգը։ Հաջորդը, հաջորդ էլ կա։ Տականք, լճարսու տեսան անտաղան դերասան։ Դու տականք ես, տականք, ոչ սովորական ալդավաճան։ Դու տականք ես, տականք։ Ինչ է, լով, ոչ սովորական, այլ դերասան, դավաճան, դավաճան, մոռացել եմ երգովա երգում, բայց լսել եմ, դե մոտավորապես, ով կերգի ու անունը երգի, դե մենակ տականք երգով, դե ես ինչքան զարմանալի է, զարմանալի է, բայց ասեցի երգողի անունը, դե մոտավոր, Լիլիթ Հովհաննիսյան, պայմանական, չէ, դե լավ, չէ, Լիլիթը չէ, ինձ թվում է, այստեղ տղամարդու կնոջ կոնֆլիկտ է, այսինքն կարծում եմ այստեղ մեզ ավելոր դերասաններ պետք չեն, մեզ պետք է երկու դերասան, կին և տղամարդ, ասեմ ավելին մինիմալիստական ոճով, այսինքն լինեն սկսած մեր շոու բիզնեսից, ովքեր կլինեն տղան ու աղջիկը, անուններ դուր, տղան ինձ թվում է, ոչ թե ես մտածում եմ, որ ինքը այդպիսին է, այլ կարծում այս դերասանական խաղը շատ լավ կկատարի Զիրոյանը, կարծում եմ, դու տականք ես, իսկ աղջիկը միան նշանակ, նունե ես այնը, միան նշանակ, իդեալական համադրություն, և պետք է լինի մինիմալիստական ոճով, այսինքն սպիտակ պատեր, նույնիսկ կարող ես ինչ որ ոտքի հետքեր, ձեռքի հետքեր, այսինքն որ ոտքը 42 համար, այսինքն Զիրոյանի, ձեռքը ձեռքի ռազմերը չգիտեմ, ինչ գիտես, որ Զիրոյանը 42 համար է, ենթադրում եմ, ա սենց չափենք, հարցնենք հիմա, հենց հիմա մեր եդրում, եթե կարող ես Զիրոյան ջան մեկնաբանություններում գրիր քո ոտքի ռազմերը, կոմենտներում գրեք, այդպիսի եմ, ես այդպես եմ պատկերացնում ես հոլովակը, տեսա, այսինքն իրենք այսպես, հա, դու տականք ես, և հայացքներով բախում լինի, և նրանք նաև քայլերով, սենց հենց հստակ իրար չխփեն, չենք ուզում էլ, մենք նման բաներ անկախ ամեն ինչից եթեր գնա, բայց ինչ-որ հայացքներով բախում լինի, քայլեն, ինչ-որ լարված մտնոլորտ ստեղծվի, բայց վերջում, վերջում են գնչուներն են գալիս, են նախորդ կլիպի, դես երկրորդ մասնա, չէ, երկրորդ մասնա են վնասակարի երգի շարունակությունը, չէ, գալիս են այդ գնչուները, բարի շացնում են Զիրանին ու նունե Եսայանին, ու վերջում գեղեցիկ պար, հեպի տակ, այո, շատ լավ, անջան, բանջան, ավարտեցինք ես երկրորդ հրաշալի փուլը, ինձ թվում է ստացված է, լավ ծիծաղեցինք, անցնենք մեր երրորդ փուլին, տալու կլի, չէ, երրորդ փուլն է Եվրատեսիլն է մանկական, անհասկանալի երրորդ փուլ է, երրորդ փուլում մեզ պետք է միանաք հո նախկին նշանածը, այսինքն երեխը գիտ կոտոկը, օզնիվ խոսք է, մենք ենք կատակով ասում, կատակեր, այս տալու ենք եթեր, կատակով նախկին նշանածը, ռավոն, այդ ալեկը, ես ռավոն, այո, ռավո, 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 դե ինձ ելի հետևորդներ, մենք արդեն երրորդ փուլում ենք, մեզ է միացել Հայդալեկը, նույն ինքը Ռաֆոն, ողջույն, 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 ինչպես ես, հիասքանչ, ձեր հետ ոնց կարամ վատ լինեմ լինեց տեր, դու տնց հարա, շատ լավ, ծանութասնեմ մեր փուլի կանոններին,
Ինձ ոչ ասել ծանոթացել։ Չեք ուզում նորից միանակ երեխեք։ Չէ։ Միայն հանուն հաջորդ վիդեոյի։ Հա։ Վիդեո։ Վիդեո։ Okay. Հիմա այս փուլում Անջան, Բանջան, ես կտամ քեզ բառեր։ Դու պետք է քաշես, մեկը բացատրես, Ռաֆոն պետք է նկարի։ Դու խոսելու իրավունք ունես 2 րոպե։ Քեզ այստեղ չեն կանչի խոսալու։ Նկարում ես, իսկ դու բացատրում ես այնպես, որ չօգտագործես արմատ, հոմանի շականիշ։ Ահա։ Պատրաստեք։ Այո։ Իսկ ես պետք է գուշակեմ նկարելուց։ Այո, դու պետք է գուշակես ու նկարես։ Որ բառը ասի գուշակեմ։ Մոր չկարանա նկար։ Պետք է նկարի։ Գնացի։ Իսկ որ դու ասես թեվել, թեվել գրեմ։ Դու կարող ես վերջում նկարելուց հետո բառը գրես։ Պատրաստ ենք, գնաց 2 րոպեն։ Ու ուրեմն ինքը ուրեմն ինքը միջատը ասում են հարստության նշան է։ Այդ միջատը ի՞նչ է սարքում էլի։ Ի՞նչ է ինքը սարքում, որ ասում են իրա մի սատկացուն ինքը հարստության նշան է։ Ի՞նչ է ինքը սարքում։ Արև, չէ, արև չէ։ Սարտոստան ասա։ Այո։ Սարդի է, թե։ Այո, Սարտոստան։ Ճիշտ է, մեկ միավոր։ Ասենք մի անգամից։ Մաքրի արագ։ Շուշուտ մաքրի։ Շուշուտ մաքրի, սա հյուրեր են գալիս։ Ուրեմն ինքը չկա։ Գոյություն չունի։ 2 հատ գոյություն չունի։ Դու 2 հատ դու չգիտես։ Մոտա, մոտա, շատ մոտա։ 0։ Ցից բաց։ Ընտրում եմ, ես չեմ կարողանում խոսել։ Դավայ։ Կարամ տեսնել։ Մի նկարի։ Աչքերդ փակի, 2 հատ վերջ կգնա։ Մի նկարի։ Ուտը թե ոչինչ բառն է գրել։ Լուրջ, ոչինչ։ Դրանից 2 հատ։ 2 հատ։ 2 հատ ոչինչ։ Այո, ճիշտ գուշակես մեր մասնակիցը։ 2 հատ շատ լավ է խաղում ես։ Կրեատիվ։ Ուրեմն ինքը ծառա։ Էմոցիոնալ ծառա, օրինակ, որ ուրախ ես, նայ, որ ուրախ ես։ Շատ բարդ կյանք անցած ծառա։ Արդեն սխալը։ Բարդի։ Հա, հա։ Բարդին է տխուր։ Հա, ճիշտ է ասում։ Բայց ի՞նչ բարդի։ Նայ։ Լացած։ Ահա։ Լացած է իրականում լացող ուրենի է, ոչ թե։ Բայց դու ճիշտ ես գուշակել։ Ես նայ ուրենի ու միջան լացող բարդին է։ Ես հաս կոնցեպտը հասկացել եմ։ Անցանք առաջ։ Ահա։ Բայց պրոբկին է բացատրեմ, ուրեմն բոլորը։ Ուրեմն շատ մեծ կենթանի, այն ամենամեծ կենը։ Այ շատ մեծ կենթանի։ Ես մոռացա ասել, որ ձևերն են չի կարելի։ Չի լողում, ուրիշ բան է անում ինքը։ Որչ էլ։ Կամ լողում ես, կամ ցամաքում ես, կամ ինչ ես անում։ Թռնում։ Ինքը նկարի խնդրում եմ։ Ինչ նկարեմ, ցամաք։ Չէ, չէ։ Օդը չէ։ Թողեք մտածեմ։ Ժամանակ տանք։ Նայ, ճարտարապետական էս ընդունվում, նայ, հիմա քեզ խնդիր ենք տալիս։ Այդ նայ, ասե, նայ, չէ, չէ, նայ, չի լողում։ Ժամանակը։ Ցամաքում, չի ի՞նչ ա ուրեմն անում։ Վերևում ի՞նչ են անում։ Հա։ Ծնոփի։ Բայց դու պետք է չխոսաս, Ռաֆ։ Հա։ Ուշակում եմ, թռնող։ Հա, դու պետք է մենակ նկարես, մենակ նկարես։ Այո։ Չնորի մստ խիստ ուղակի։ Բառն եմ ասում, թռնող փիղ։ Չէ, դու նկարեմ ենք ասենք, ճիշտ է թե չէ։ Վերջում ծնողը կկանչի։ Վերջում ես կանով աշտարակի ձոր կգնա։ Ես ցող 2 դեպի եմ նկարել, էլի չէ, դու ես կողնա։ Շատ լավ է, շատ։ Ճիշտ է, դա ի՞նչ է։ Թռնող փիղ։ Ավելի շատ Փիթերյան նման։ Թռնող Փիթեր։ 14։
Կամ չախղի։ Գնաց։ Մոլոդեց։ Պրոպկա։ Պրոպկին գոշակեցի մի անգամ։ Ուրեմն գազի տեսուս չէ, նայ, ինչ ինչ կոմունալներից վճարում, գազ, ջուր։ Չէ, հիմա չունի խոսա։ Ուրեմն մաստագետը դրա, որ խոսքի տելևիզոր ես միացնում, լյուստրը, այդ ամեն ինչը, այդ ամեն ինչի մաստագետը։ Շատ խնդրեմ։ Խնդրեմ։ Շատ սխալ ենք անում ներ հասկացել։ Շատ, որ սխալ եք հասկացել, ես բարից էի, ու ինչ անեմ, էտա։ Ուրեմն դες թխվածք էլ կա, այսինքն ինքը միրգ է ալկոհոլի տակ։ Միրգ է ալկոհոլի։ Ալկոհոլ։ Նայ, ինչ են ասում։ Մի տակը։ Խյակո ալկոհոլը։ Գտնակ։ Մի քա ալկոհոլի տա։ Հաստատ գիտես դու, ինքը սենց հատապտուղոտ է, սենց պուջուր կլոր։ Չիչխա։ Բարակապակցությունը։ Գիտեք կան էլ ինչ երասվա։ Գինով ծած, գինով ծած ինչ, գինով ծած ուրիշ ձև։ Ես ենչ ինչ, որ դուք մտացում եք, ինքը բալա։ Նայք պյանի միշտ են զավում։ Այո, ճիշտ եմ մասնիք։ Այո, ես շատ հետաքրքիր է, ինձ թվում արդեն 5 րոպե անցել է, բայց մենք մասնիք։ Ժամանակը… Էֆիկ ջան, շատ հետաքրքիր եք։ Թատրոն։ Պատկերացում ես թատրոն։ Դե կարի համազգային թատրոն։ Չէ, դիստանի սովքին նարջը։ Այսինքն, թատրոնում ինչ կա, բացի նստարաններից կա, այս մեջի բանը, որ նկարել ես, հիմա դրա վրա… Նստարանները չէ, այն մյուս ինչի վրա բարձրանում են, խաղում են դերասանները, բայց այն վատ դերասանը, որ իրա նաև ուրիշ կեր… Ես լուր եմ կենել, լուր հետևում եմ, լուր բայլում եմ ես ընտացքը։ Այսինքն են, որ սենց չեն մաքրում երկար ժամանակ է դերասանին, ինքը բեմի վրա ինչ է դարում։ Փոշի։ Այո, ճիշտ եմ եմ բայլ։ Բեմի փոշի։ Նկարի։ Այո։ Ադի քիչ էլ կամոսած վրես, ոչ թե որ բառնեմ գուշակ։ Այդպես նկարը բեմի չղչի, բեմի չղչի, գիտի չղչի կա։ Նոցող բալենին։ Բալենին։ Լացող բալենին։ Լացող արված բալենին։ Վերջինն է։ Վերջինն է ու պրոպկե քիչ գուշակ։ Իրեն մեր հյուրերը, ընկերներ շատ։ Մեծ մասամբ շարմա որ պատվիրում են, ասում են առանց սոխ ու առանց էտի։ Բայց ինքը թաց չէ ուրիշ վիճակում։ Վերջը ձեր ժամանակը սպառվում։ Շատ ողոց չէ սպառվել։ Եվ ինչ էի կարում դարի ժամանակը։ Ընկերներ, ուրեմը հաղթելու դեպքում մենք ձեզ պետք է 100 հազարական դրամներ տրամադրեինք, բայց քանի որ դուք չեք հաղթել, Անի ջան, Բան ջան, Ռաֆ ջան, հիմա չեք հաղթել ոչինչ։ Ասում են առանց սուխ, առանց դրա։ Գովազ մեր եթերում։ Ճիշտ է, ճիշտ է։ Ցավում եմ ընկերներ, որ չհաղթարեցիք այս փուլը, բայց դուք շատ ձգտող երեխեք եք, հաջորդ քննությանը կանցնեք հուսով եմ։ Կմասնակցեք քննություններին։ Երրորդ թեման է չենք պարապել էլի ու բայց վերջին թերթերը շատ ուրشادիր կարդացեք։ Հա։ Ես իմ կողմից դասխեկական խորհուրդ, լավ։ Ռաֆայել, հաջորդ անգամ զրուցելիս նկատեմ, մի անգամից դուրսած գնա։ Սյո, ինչ կարծիք ունեք մեր հաղորդման մասին, իմ մասին ամենակարևորը։ Մենակ լավ բաներ ենք։ Մենակ լավ բաներ ենք, ասում դե մենք պատրաստել ենք հոլովակ հատուկ այս հաղորդումը։ Մարդիկ ասում են կարծիք այս հաղորդումը։ Չէ, իրականում շատ դրական է, շատ հավես է։ Ամեն շաբաթ կգանք, ես մեկը չենք հաշվում, մյուսը երեխեքի հետ։ Չէ, շատ, իրոք շատ հավես էմոցիաներ ստացանք։ Միայն ճիշտն ասում։ Ես բացեմ ձեզանից։ Ես խոսամ։
մենք ես կհրավիրենք մեծ սիրով, երևի։ Եթեք շատ լավն եք, խորդ եմ տալիս, միացեք, անպայման։ Ինչ։ Քոչարյանի ցույցերի։ Ինչ։ Մի ավանդին։ Աստված օրհնի քեզ, Արտուր Աբրահամ։ Դե ինձ սիրելի հետևորդներ, այսօրվա մեր եթերը մոտեցավ իր ավարտին։ Շնորհակալություն The Game-ից, հագուստիս համար հատուկ շնորհակալություն Օլյալյա խանութ սրահին, իսկ դիմարդարման և վարսահարդարման համար շնորհակալ եմ Beauty Vibe գեղեցկության սրահին, մասնավորապես Ալբերտին վարսահարդարման համար և դիմահարդարման համար Աստղիկին։ Կհանդիպենք մի ուշ շաբաթ 21:00-ին։ Ստեսություն։ Հաճելի օր։